Երևանի Աթենքի փողոցն է։ Վարորդները սլանում են, մինչև առաջին պատահած արագաչափ սարք։ Հսկող աչքի մոտենալիս արագությունը նվազում է, անգամ մեքենաների կուտակում է նկատվում։ Մոտակա արագաչափի մասին վարորդներին զգուշացնում է ցուցանակը։ Վարորդը մոտենում է, տեսնում է ցուցանակը, որ տեղադրված է արագաչափ նշան, իջեցնում է արագությունը։ Տվյալ արագաչափի մոտով անցնում է թույլատրելի արագությամբ, այնուհետև կրկին բարձրացնում է արագությունը։ Միջդեռ վարորդը պարտավոր է կանոններով երթևեկել անկախ նրանից, արագաչափ կա թե ոչ, հիշեցնում են ճանապարհային ոստիկանությունում։ Արագության սիրահարներին զսպելու ձև են մտածում։ Չի բացառվում, որ մոտ ապագայում արագաչափերի ու տեսախցիկների մասին զգուշացնող ցուցանակները հանվեն, փոխարենը կտեղադրվեն ընդհանուր տեղեկությամբ ցուցանակներ։ Օրինակ, երբ դուք մուտք գործեք Հայաստանի Հանրապետություն հարևան պետության տարածքից, տեղադրված լինի ցուցանակ, որի վրա նշված լինի, որ Հայաստանի Հանրապետությունում ավտոճանապարհները վերահսկվում են տեսանկարահանող և լուսանկարահանող սարքերով, միգուցե նաև Երևան քաղաքից դուրս գալիս, բնակավայրեր մուտք գործելիս։ Արդեն գործող արագաչափերին գումարվելու են շարժականները։ Այս դեպքում էլ զգուշացնող ցուցանակ չի լինի։ Աննկատ հսկողությունը վարորդներին մեղմասած չի ոգևորում։ Պատա, պատահում է, որ մտածնունքի մեջ են ելնում, արագ են կամ կողքից խոսացնում են, զբաղված են ելնում, կարան մոռանան էլի։ Պատա, չես իմանա թե կամերա կա, ամեն դեպքում արագ քշող էլի քշում էլի։ Հանգիստ քշողի համար մեկը դանեն թե չեն անում։ Դժգոհելուց բացի վարորդները նաև դիտողություն առաջարկ են անում ճանապարհային ոստիկանությանը։ Ցանկացած արագաչափից առաջ նշած չի, թե ինչ արագությամբ պետք է գնաս այդ ճանապարհի վրա։ Ամեն առաջնային սխալը էտ է։ Հիմա քաղաքի մեջ շատ տեղեր դրած, օրինակ Զեյթունում Երևան Սիթիից հետո որ իշնում ես, արագաչափը դրած է, բայց դրած չի զնակ, որ մարդ իմանա ինչ արագությամբ պիտի գնաք։ Տեսախցիկներն ու արագաչափերն իրենց գործում չեն թերանում, ոստիկանության վիճակագրությունն է հաստատում։ 2012 թվականի 10 ամիսների ընթացքում ճանապարհատրանսպորտային պատահարի արդյունքում մահացածների թիվը, եթե համատում ենք 2011 թվականի նույն ժամանակահատվածի հետ, նվազել է 17-ով, իսկ մարմնական վնասվածքներ ստացածների թիվը նվազել է 64-ով։ Ճանապարհային ոստիկանները կարծում են, որ զգուշացնող ցուցանակները հանելու դեպքում սև վիճակագրությունը կնվազի մոտ 3 անգամ։ Արկադի Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, ժամալրատվական։